հայկական դինքի երևույթից հետո եւ Թուրքիայի մի շրջան զրոխնդիր հարևաններ քաղաքականության ընթացքում ժողովրդավարացման քայլերի իբրև ընթացքի դեպքում բավական հայկական համայնքին թվաց, որ ինքը բավական կարող է փոխվել եւ կարող է հնարավորություն ստանալ իրավունքի մասին, ինչ ասեմ, կարող է հնարավորություն ստանալ գոնե որոշ հարցերի անդրադառնալ։ Ակոսը հենց ինքը թերթը մեծ երևույթ էր ընդհանրապես Թուրքիայում գտնվող հայերի համար։ Թուրքիայում գտնվող հայերի մեջ համարձակություն առաջացավ երբեմն փողոցով քայլելիս հայերեն խոսել, առաջացավ այդ իսլամացած հայերի մի մասի ինքնաբացահայտման երևույթը, փորձեցին կազմակերպել, նույնիսկ կազմակերպվեց, բայց այս պահին տեսեք հիմա բոլոր այն քաղաքացիական ակտիվիստները, որոնք այս կամ այն չափով հայկական խնդրին անդրադառնում էին, փորձելով նույնիսկ ոչ թե բացահայտել թուրքական ժխտողականությունը, նկատի ունեմ թուրքերին նաև, հատկապես թուրքերին, նրանք կամ հիմա բանտերում են, քանի սա արդեն իմ ճանաչած մարդկանցից միայն մեկը այս պահին բանտում չի, կամ բանտերում են, կամ գտնվում են նրանք այն մարդկանց ցուցակներում են, որոնք Թուրքիայից դուրս գալու իրավունք չունեն, և այդ ցուցակները պարզ են, բոլորին հայտնի են և այլն, այսինքն հենց այս պահին վերջին ընդհանրապես սիրական թնջուկի ակտիվացումից հետո շատ ակնհայտ Էրդողանի ագրեսիվ քաղաքական դեմքը եւ քաղաքական հերանկարային նպատակներ ավելի բացահայտ սկսեցին արտահայտել։ Իհարկե բերեց որոշ ակտիվացում եւ փոխեց եղանակ։ Այո, պարզ-պարզ։ Այո, այո, Էրդողանով սկսվեց նաև Եվրոպայի միանալու այս քաղաքական, այսն ակտիվացավ այս քաղաքական պրոցեսը, միևնույն ժամանակ այդ Դավիթոգլուի արտաքին քաղաքական կուրսը պարզ ճակեր տվեց, հենց անմիջապես այդ զրո խնդիրը վերածվեց բոլոր հարևանների հետ ծանրագույն խնդիրներ, և դրանք ընթացքում, այսինքն ես չեմ կարող ասել, Էրդողանին թվում էր արդյոք, որ ինքը Եվրոպային միանալու և ժողովրդավարանալով իր հեռահար, Թուրքիայի հեռահար մասամբ, հիմա ասենք իսլամական աշխարհի շրջանակի Օսմանյան տիրույթին վերադառնալու, կամ թուրքական աշխարհում առաջին դեմքը լինելու և առաջնորդելու և այն խնդիրները, սրանք բոլորը ամեն մեկը իր ձևով իհարկե նպաստել են, ազդել են, բայց այս պահին փաստ է, որ Էրդողանը երբեք չի թույլ տալու, որ հայկական համայնքը ընդդրություն կատարի։ Ահա, ինչ է լինի, ինչ է սպասվում մեզ, թե համառոտ։ Ինչո՞ւ է, պարոն։ Ինչ է սպասվում։ Գիտեք, Թուրքիան այն պետությունն է, որտեղ այդ համայնքը գոյություն ունի, և այդ պետությունը միշտ էլ փորձել է հայ համայնքը իր ձեռքի տակ պահել, իր կոնտրոլի տակ պահել, դա շատ նորմալ է։ Ինչ որ Տիգին Խարատյանը պատմեց, դա շատ հասարակ բան է, և Թուրքիայի պետությունը պիտի անե դա, դա պետք է մենք նորմալ ունենք, սակայն մենք ինչ ենք անում, հայ համայնքը ինչ անում, հայերը ինչ են անում, դա է կարևոր, մենք պիտի տրվենք այդ խաղերին, թե մենք պիտի կարողանանք այդ խաղերը իջիկ դարձնել, կամ մեր քաղաքականությունը կարողանանք առաջ տանել։ Հիմա այստեղ այն ժամանակվանից, երբ Մութաֆյան Սրբազանը հիվանդացավ, արդեն Մութաֆյան Սրբազանը չէր կարողանում որպես պատիդարք իր պարտականությունը կատարել, ինչպես գիտեք, անցավ Ատեշյան Սրբազանը իր տեղը որպես փոխանոր։ Սակայն, քանի որ Ատեշյան Սրբազանը գիտեր, որ իր դիրքերը թույլ է, սկսավ պետության հետ համագործակցել։ Այդ համագործակցությունը իհարկե միշտ է պետք է լինի, այնպես չէ, որ ոչ մեկ չկարծեթե, եթե ինչ-որ մեկը արտասահմանից թե գոց պատիրիարք ընդրվեց ընդեղ, նա շատ ազատ անգաղ քաղաքականություն է անելու, շատ ազատ անգաղ պատիրիարք է լինելու, ոչ, ով էլ որ լինի, ինչ էլ որ արած լինի, ինչ էլ որ ասած լինի նախկինում, ինքը պիտի խաղի կանոններով սկսի խաղա, և այդ պետության հետ պիտի սկսի լավ հարաբերություններ ունենալ։ Իհարկե, լավ հարաբերություններ ասածը լայն կատեգորիա է,
Այնպես ինչպես որ Աթեշյանն է անում լավ հարաբերությունները ունենում օրինակ, Աթեշյանը իր դիրքը պահելու համար, իր աթոռը պահելու համար լրիվ դրված է պետության ձեռքին եւ ինքը իրեն պետության ձեռքին խաղալիք է դարձրած եւ պետությունը իրեն անել է տալիս ինչ ուզում է։ Սա մի կողմից ծայրահեղ մոտեցում է, իսկ մյուս կողմից ծայրահեղ, եթե մեկը վերգնա եւ սկսի պետության հետ վիճի եւ այլն, պետության դեմ գլուխ բարձրացնի, իհարկե դա էլ չի լինի, դա էլ հակառակ ազդեցությունը կունենա պետության հետ, կապերը կխզվին եւ պետությունը կսկսի ինչ որ հակակայլեր անի։ Համայնքի քայլերը եւ տրամադրությունը, տրամադրվածությունը։ Համայնքի քայլերը այսպես, համայնքը այսօր կարծեք թե չեզոք վիճակում հայտնված, գա իհարկե մի խումբ, որը պայքարում է եւ ուզում է պայքարել սրադեմ, անգամ այդ խմբի մեջ, որոնք հակաաթեշյանական են եւ պայքարում են Աթեշյանի դեմ, այդ խմբի մեջ էլ տարբեր կարծիքներ գոյություն ունին, որովհետեւ այստեղ կա նաեւ Մաշալյան Սրբազանի խնդիրը։ Ինչպես գիտեք, երկու սրբազաններ կան այսօր Ստամբուլում, որոնք տեկնածու են, կամ դեռևս իրենց տեկնածությունը իհարկե չեն արտահայտել, իհարկե այդ տեկնածուներ կան, բայց ոչ Թուրքիայից, այլ արտասահմանից։ Սակայն Թուրքիայում կան երկու հոգի, մեկը Աթեշյան Սրբազանը, մյուսն Մաշալյան Սրբազանը։ Մաշալյան Սրբազանի դիրքն է այստեղ շատ հետաքրքիր։ Մաշալյան Սրբազանը, գիտեք, մի հատ ելույթ ունեցավ եւ այս ամեն ինչ, այս գործընթացը, անդրության գործընթացը սկսեց դրանից հետո, այսինքն գործընթացից ավելի այդ մոտեցումները թափ առան ժողովրդի մեջը, համայնքի մեջը, սակայն մյուս օրը ետ քայլ արեց, այսինքն շատ հետաքրքիր է Մաշալյան Սրբազանի գեցվածքը այստեղ, մի քայլ առաջ, երկու քայլ հետ գնում գալիս է Մաշալյանը մինչև այսօր է։ Կտեսնեք, այս անգամ էլ երբ որ պատիրակ ընդրվի, նոր պատիրակ ընդրվի, Կադուրանթուրքյան հետ կապված ոչ մի բան չեն անելու։ Իհարկե այս պահին երևում է, որ շանսերը Աթեշյանի Սրբազանին շատ բարձր է։ Ես նախկինում եմ միշտ ասել եմ, այնպես չէ, որ Աթեշյանը միակ սատանան է այնտեղ եւ ամբողջ համայնքը դեմ է Աթեշյանին, ոչ ամենևին ոչ, Աթեշյանը իր կողմնակիցներ ունի, իր աջակիցներ ունի, բացի այդ, համայնքի մի մեծ մասը անորոշ վիճակում է, մեջտեղում կանգնած է, այսպես ասած, գոմ չէ ոչ մեկին, սակայն այդ համայնքի այդ մասը կարող է շատ հեշտությամբ թեկվի Աթեշյանի կողմը, եթե տեսնի, որ պետությունը Աթեշյանի կողմնակից է, եւ եթե մի երկու պետության կողմից միջայլոց կատարվեց այդպիսի բան, հենց Մութաֆյան Սրբազանի մահից հետո, եթե պետության կողմից մի երկու նշան է դրվում, թե ավելի լավ է Աթեշյանին ընտրեք, օտար մարդ չընտրեք, հատկապես արտասահմանից եկած, այն ժամանակ այդ զանգվածը համայնքի համարյա 100%-ով կթեփքվի դեպի Աթեշյանը։